Շատ շնորհակալություն ձեր ներկայության համար, բարի երեկո բոլորին։ Այսօրվա տասախոսությամբ դարվամը վրա երկարացկվող մեր ծերնատներում շարքը կեզրափակվի։ Հայագիտական ուսմանց ծրագրի անունով շնորհակալություն ձեր ցուցաբերած բարոյական ներծուգին համար։ Ամբողջական գիտակցությունը ունենք մեր թերություններուն, ձեր համբերության ապավինելով խոստանանք զանոնք բարելավել։ Հաջորդ տարի մեր ծրագիրը իր գոյության 4 տարին պիտի տևագոխե։ Տասախոսական նոր ծրագիրով և կազմակերպչական գարելյակույն ծերներեցությամբ պիտի փորձենք հայագիտությունը բարին լայն իմաստով լավագույնս մատուցել հայ, բայց մանավանդ ոչ հայ լսարանին։ Այս առիթին օգտվելով կուզեմ իմ ճերմակին շնորհակալություններս հայտնել միշտ իմ գողքից կանգնած օգնականներուս Էլիոթ Բենիստերին, Էդհեմ Սմարթին, Ռաֆայել Գրեգորյանին և Լեոն Ասլանին, Ասլանովին, ներողություն։ Այսօրվա մեր հյուրը սովորական հյուրը չէ, քրական հրապարակի ամենեն գարգարուն, բայց մեր հասարակության կողմէ քիչ ծանոթ, հետևաբար ըստ արժանգույն չքննհատված անունն է Գրիգոր Բլդյանը։ Իսկ անոնց, որոնց ծանոթ է ան, բոլորը միացայն պիտի համաձայնին իր քրական վաստակի բլդյանական ինքնադիտության և մտածումի խորության։ Զարդուղի թենք մնե ան, սովորական գաղապարներու մեջ չդեղատրվող փանաստեղծը, դիվասանը, քրականակետը և ընդհանրապես մտածողը։ Քրական արդարտրանքի այս հնութակիրը զինք կդեղատրե մեր քրագանության եզակիներու փաղանքին, որոնք կգոչվին Նարեկացի, Վարուժան և Օշագան։ Ինչպես բոլոր բացառիկ դեմքերը, Բլդյան նախ և առաջ նորարար մնե, իմացապես սնված արևմտյան մտածողությամբ, որում որպես արդյունք իր կործարգած քրական բոլոր սերերու մեջ փերած է հայ քրագանության և քրագանակիտության համար այնքան անհրաժեշտ տարմությունը։ Ըլալով նորարար, անընդհատ փորձարգող մնե ան, սահմանազանցմը, շնորհիվ իր բադումի և խոսքի նոր ծևերուն և հղացներու գիրարումին, մեր քրագանությունը և քրական մտածողությունը նվաճեց նոր բարձունքներ։ Քանի մս Սեղմ Վարգյաններու մեջ իր քրագանության բնութագիրը դալ, փորձելը իր վաստակին անարդարություն եղած պիտի լա։ Կխոստանամ իմ օդո անշուշտ մեր հարգելի հյուրին հավանությամբ իր քրական վաստակի մասին տասախոսությունը կազմակերպել, գործը վստահելով ինձ մեջ շատ ավելի ադակ մասնակետիմը։ Խնդրեմ, Գրիգոր։ Բարեցեցիրելի բարեկամներ, բարեկամներ ասեմ, քանի որ ունիմ այստեղ բարեկամներ, որ 20 տարի առաջ կարծեմ 15 տարի առաջ տեսած էի, և անշուշտ հաջելի է հանդիպել, խոսել նյութի մասին, որ ինձ սիրելի է։ Ավելի ճիշտ սիրելի եղավ իմ նախկին ճամփորդութենես վերջ, նախկին ճամփորդությունս Լոնդոն, այն արիտով վեր և ցուցահանդես մգար մանրանկարչության բան British Library-ի մեջ, և այդ արիտով այցելած էինք, ուրեմն այնուհետև ես Լոնդոն անունով բանաստեղությունը կրած էի, որ չեմ դպաց։ Ուրեմն այդ բանաստեղությունը այնուհետև ավելի բանաստեղությամբ տարված էի։ Մինչ այդ ուրեմն դարիներում ընթացքին սկսա հետաքրքրվել բադումով, բադմելու խնդիրներով։ Եվ ես ալ անշուշտ բաներ մկրեցի, ինչ մարդիկ կսեն վեբը, ես կսեմ բադում են։ Ուրեմն այս անձնական հետաքրքրությունը գա վեբի, հայ վեբի ավանդության վերաբերող։ Հետո գա անշուշտ, որը նաև բան արիթմը եղավ, որպեսզի Փարիզ սկսեմ դասընթացքը նորեն հայ վեբի մասին։ Դասընթացքը դագավին ավարտած չէ, հավանաբար կալդարի, եթե հանգամանքները թույլ տան,
կշարունակեմ։ Ուրեմն արեմդայի վեբի ավանդությունը, արեմդայի վեբի ավանդությունը, քանի որ եւ ոչ թե հայ վեբի ավանդությունը։ Արեմդայի վեբի ավանդությունը հիմա առաջին խնդիրը այդ ավանդություն։ Հարցն է, քանի որ ավանդությունը ընդդատրե որոշ տիվով կորձերու շարունակական արդատությունը։ Նույնադեն ընդդատրե վեբի խնդիրներուն վերաբերող մտածողություն, քիչ թե շատ հետևողական գերբով։ Եվ անշուշտ ադոնց ստեղծած մտավորական միջիսեի ոլորտը հասնալի պատճառներով արեմդայի վեբը ըստ իս ունեցած է քիչ խանգարված ընթացքը։ Հայտնի է 15-ի դեպքերը, եւ ինչ որ ես այստեղ պիտի ուզեմ քիչ մա խոսիլ 19-րդ հարու վեբի սկիզբը եւ հասնել, եթե կարողանամ, մինչեւ ասենք վեբի ոսկետարը, այսինքն հայ վեբի, արմադայի վեբի ոսկետարը, որ ես գզե դեղեմ 30-ական թվականներում, ուր իսկապես մեծ թիվով վեբեր լույս կտեսնեն։ Հիմա ոսկետար հասկանանք, եթե այդ շրջանին 20-30-40 վեբ մավանդ պիբասաններու ամբողջ խումբ մգա հայտնվի, այդ պարակային կրնանք սել, որ այո, ադի մեզի թույլ գուդա մտածել ոսկետար գոչված, գործածել ոսկետարի մեզ այսպես թարցված ման։ Հիմա վեբին անշուշտ առաջին գետը այն է, որ վեբը արեմդյան սերմն էր, որ հայերու մոտ մտավ 19-րդ հարում, նույնիսկ 18-րդ հարուն ալ որոշ վեբեր կան թարգմանությամբ եղած։ Անշուշտ մեր ավանդության մեջ, հայ քրագանության ավանդության մեջ վեբ բառը նորդյումը չէ, քանի որ ադիգակ գտնենք խորենացի մոտ, փուզանտի մոտ, վիբասանություն բառը անգամ գա։ Ուրեմն, եթե ադոր հիման վրա է, որ Մանու Գափողյան գխոսի, օրինակ, անքիր շրջանի վիբային, ինչպես ասեմ, զանազան վեբերու մասին, դիկրանուի վեբը, և խորենացիով տրված զանազան այսպես քանի մտրվակի շուրջ գտնվող բադումներ, և ինքը այդոնք կգոչէ վեբեր։ Անշուշտ պետք է հասկանալ, որ այդ շրջանի վեբը, այդ շրջանեն հասած վեբերը մեր արումով վեբեր չեն, այն իմաստով, որ քրված չէին, անքիր էին։ Եվ ուրեմն ինձի համար վեբի կոնսեպտը հղացքը կապված է քրված լալուն։ Անքիր շրջանի այդ վեբերը, այո, ինչպես որ գսեն, վիբասանությունները ունեին իրենց գադարողները, ուրեմն գային, ինչ որ գսեն, կուսաններ, որոնք այդ վեբերը կփոխանցեին արդասանելով, երկելով։ Իսկական պատկերացում մնալ ճիշտ չունինք այդ մասին, բայց կրնանք քուշագել, որ Բուզանդարանին մեկ մասը այդ տեսակի վեբերեն սերած անոնց մնացորդներն են, արշագի, քնելի, դիրիտի պատմությունը, որը իսկական կրնան գսել վիբային կառուցված մնե։ Ուրեմն, բայց քանի որ մենք չունինք ադոնց տեքստերը, եւ մանավանդ քանի որ չեն քրված, ըստ իս չեն մտներ իմ մտածելակով վեբի ըմբռնումին մեջ։ Գրնա մեր մոտ վեբը, այո, հիներու մոտ քիչ մրցանոթ էր, առաջին Մեստրոպյան, ուրեմն շրջանին, երբ որ թարգմանություններ եղած են, հիները միայն մեկ բան թարգմանած են, Քիրկմը, որ կգոչվի «Պատմություն Ալեքսանդրը Մագեդոնացվող»։ Ալեքսանդրը Մագեդոնացին կյանքի մասին հիմա պատմություն է, եւ ուրեմն այդ պատմությունը
թարգմանալ ձեին անշուշտ իբր բատմություն եւ այս բատմության հեղինակը կնկատվի Արիստոտելի դպրոցեն մեգա Կալիստենես գսեն եւ ուրեմն ադիկա թարգմանված է հայերենի եւ ունեցած է կոնե 3 տարբերակ բոսկետարյան հետո ժամանակի ընթացքին ասկայնացված պիտի ասեի յուրացված ամփոխջովին եւ ուրեմն փոփոխություններով ընթարկված հարստացած վրան ավելացած է նույնիսկ փանաստեղծության կդորներ որով Ալեքսանդրի այս բատմությունը դարձած է քիչ մահայ մշակույթի պատկանող կորցմա ուրիշ բատմության վրա հիմնված անշուշտ բատմություն փարը ոչ միայն հայերենի մեջ այլ նաեւ ուրիշ լեզուներու մեջ երկտիմի պամմն է քանի որ բատմությունը սելով կհասկնանք բատմելու արարքը եւ անոր արդյունքը ուրեմն ամեն տեսակի բատում կա որը գրնա բատմություն բատմակրության իմաստը առնել բայց գրնա նաեւ ինչպես գսեն ցուցազնավեպ ցուցազնուներու յանքի մասին պամբատմել ուրեմն բատմություն հղացքին մեջ իրականի պատկերացումի հարցը անպայման չկա քանի որ շեշտը դրված է բատմելու գործողության վրա եւ ոչ թե արարգային վրա անշուշտ ժամանակի ընթացքին ուրեմն ես կխորին որ հինգեն եթե գա ին այսպես անքիր վեբեր եւ գա այսպես թերս մեկ հատ վեբ մոր մեզի հասած է մեր վեբը 19-րդ տարուն չի սերիր այս ավանդութենեն երբ որ գսեմ ասի գա որոշ փանասերներ գրդան ընդվզիլ այո 19-րդ տարուն վիբասաններ կներշնչվին պուզանտի բատմություններեն օրինակ կգրեն արշագի վերապերող վեբ կամ թադերախաղ կամ պուզանտարանի մեջ են ուրիշ թրբակներ գառնեն կտլայնեն վեբի կվերածեն ադիգա չէ որ նկատի ունիմ այլ վեբ այս նոր վեբերը նոր հայտնվող վեբերը իրենց ըմբռնումով կառուցվածքով արևմտյան վեբերեն արևմտյան վեբերեն ներշնչված եւ անոնց նմանողությամբ քրված կարելի է նույնիսկ ասել երբ որ Հովհաննես Հիսարյան 1851-ին առաջին հայ վեբը գրել թերթի մեջ այդ վեբին վեբը շատ նմանություն ունի Փոլե Վերժինի վեբին հետ այսինքն որ այն դեմ Բեռնարդ դո Սենպիերան ու նո ֆրանսացի 18-րդ տարու քրող դիբասան մնե վեբը շատ ծանոթ է ուրեմն ֆրանսական վեբերը եւ նվազ անգլիական վեբերը որոշ չափով մոդելի տեր կգտարեն եւ պետք է սպասել որ սպասել մինչեւ 1884 այսինքն իրաբաշտները զոհրապ տիգրան գամցարագան եւ որ դեպի խնդիր մը գայտնվի այսինքն ինչպես հայ վեբ մը կրել եւ նույնիսկ գամցարագան օտված մը ունի որը որն է իրական վեբը ասիկա կրված է իր վեբի վարժապետին ուրեմն գամցարագանը կրած է վարժապետին աղջիկ անունով վեբ մը շատ ծանոթ եւ ուրեմն այդ արիտով անոր հրադարագության առաջին շապատներուն քննատադություններ կսկսին եւ այն ամեն ինք կպատասխանեն այդ քննատադություններուն առանցին օտվածով մը եւ ադիգա անշուշտ կնան գսել դեպի մտածողությունն է քրողին մտածել փորձն է մտածելու իր ըրաձը եւ դեպի բանին մեջ բատմության մեջ կարեւոր է ասիգա եւ որ դիբասանը անտատար գանտրատարնա իրրածին եւ վեբը գարտես ունի իր մեջ ինքնա մտածողության առաջեշտությունը եւ վեբի ասիգան տատար գայտնովի հիմա ես դեզի դակակրական բանը այն է որ երբ որ պատպուրանը դիկան կամ ցարագանը 1888-ին թերթոնով գերադարագե բաժաբեդի նախճիգը արևելք արևելք օրա թերթին մեջ բավական աղմուկ կհանե։ Որովհետև վեբը գսկսեր փորովին սովորական դողերով։ Դիգին սրբույն իր աղջիկը գա աստղիկը պիտի ամուսնանա, պիտի աղջիկը նոր է գա ձեդուն եւ ուրեմն ֆանելա պիտի առնե։ Ուրեմն ասենք
քրեհիկ ավելջիշտը սովորական պարմըգա եւ որ անշուշտ առաջին սկանդալին կայտագությունն է ինչպես վեպը այդպես կրնա սկսիլ ուրեմն հետաքրականը որ նույն օրերուն Եղիա Դեմիրճիբաշյանը չսպասեր որ վեպը վերջանա երկու երեք շապատ վերջ դեր դարագուտեն հոտված մը գքրե անշուշտ Եղիա Դեմիրճիբաշյանը Իրանումն ու չի տներ գտնե իր փոխանունը ինչ որ գսենք Նուրանյա եւ Նուրանյան գսկսի որոշապով մը քննատադել բայց Նուրանյան մեկ բան գսե գսե որ ներգայից գսե լրակիրները եւ ժողովուրդը մեկ բան գուզե վեբ լրակ ժողովուրդը ամենն ավելի վեբ կփնտրե լրակիրներու մեջ վեբնալ անշուտ թերթոնի ծևինդա չէ մորնալ որ 19-րդ դարուն Բալզակի եւ Դիկենսի ժամանակ թերթոնն է ընթերցումի դերը վեբը քիրքի ծևինդակ տպել է առաջ թերթոնի ծևինդակը հասնի ուրեմն թերթոնը թերթը եւ վեբը իրարու այդ շատ մոդիկ ազգականություն ունին եւ Զոհրապ ինքնալ այդ մասին գխոսի հոտված ունի Զոհրապ եւ երբ գխոսի նոր լրակրության մասին եւ գսե որ նոր լրակրությունը գսե մեր քրագանության համար շատ կարեւոր աստակ մնե որով ուրիշ բան մնա այստեղ նոր երևույթը այն է որ քրողները դաս ուրեմն 1880-ական թվականներու քրողները նախ վարժապետ չեն գիտեք վարժապետ չեն լրակրող են թերթի մեջ աշխատող մարդիկ են եթե նայինք Փաշալյան Տիգրան Գամցարական Զոհրապ եւ իրենց բոլոր ունգերները ոչ մեկը վարժապետ է բոլորը թերթի մեջ աշխատած են կամ ուրիշ ասպարեզ ունին հետեւաբար քրողի նոր տեսակ մը գահայտնվի որ վարժապետության ասպարեզ են շատ հերացած է եւ ուրեմն դարձած է ամիջական իրականության հետ կապ ունեցող մարդ եւ այդ ձեւով է որ ինչ որ մենք կսենք իրաբաշտություն ռեալիզմ իրաբաշտությունը գահայտնվի թերթով թերթը գբարդատրե որ նախ իրականության հետ եթե թերթը կապ չունի թերթ չէ ուրեմն թերթը գբարդատրե քրեթե քրական ուղություն Եվ անշուշտ ասիկա ունի հագաստեցություններ մամուլին մեջ, որտեղ կան մարդիկ, որոնք թերթը գգարթային հոգեշահ լուրեր առնելու համար, եւ մարավան ընտանու դեղեցություններ, եւ մեկ անգամ են թերթոնի մեջ հայ ցանկեն բատկեր գուկա։ Այսինքն վարժաբերին աղջիկը հայ ցանկեն, այսինքն ինչ որ գոչվի բոլսական պարկեր։ Եվ գայտնվի ուրեմն արևմտյան արումով վեբ, որուն որը գտնա որոշ չափով դանկավոր պարմը պիտի կորզարեմ հայելին որտեղ հայելի բոլորին հայելի չեն անշուշտ դա բատկերմը պորցական ցանկեն եւ ես ցեզի բաժաբերին աղջիկը պիտի չբատմեմ շատ հետաքրական վեբ մնա պետք է ասել որ ըստ իս այս շրջանի լավակույն վեբն է հակառակորդ որ 22 տարեկան դխան բնե որ քրած է եւ հետո ցանկի մեջ երբեք պիտի չգրնա քրել ուրիշ վեբ դա աս հոկեպանական երևույթ մը պետք է լա երբ մեկը գահաճողի մեկ անգամ են շատ կարևոր կորց մնել ինքսին սպարալձի եւ ուրեմն չի գնար ուրիշ բան մնել եւ ամբողջ կյանքին ընթացքին մի անգերազե այդ քիրքերու մասին եւ անշուշտ եթե չի համարցագի սրփակրել անգամ այդ վեբը ես կդա օրինակ մը որում մեջ Տիգրան Գամցարական սրփակրած է իր վեբը բայց չի ուզած դբել կամ չի գրծած դբել ուրեմն Գամցարականի խնդիրը բարական հետաքրքրական երևույթ մնե ինչու այդ շրջանին վեբերը առած չեն ինչու ինք մեկ վեբ կգրե հետո Զոհրապ անգեկ ավիկանիմ դայարաչ կգրե անհետացած սերունդմա ուրիշ վեբ մնե որը նվազ հաճո կարելի է սելիև գառուցվածքներու գառուցվածքի խնդիրներ ունի ամենաբարակ այ առաջին վեբ մներ բայց Զոհրապ չգրծավ քուզեց չգրծավ քրել երկրորդը ամ բայց գխորին որ երկուքեն առաջ հայ վեբը գսկսի
Քիրքով մը որ վստայեմ, դուք բոլորը դալ գիտեք, Բարոնյանի մեծաբադի մուրացկաններով, դպված 1882-ին։ Մեր հանրությունը մեծաբադի մուրացկանները կգարձե թադերախաղ։ Հաջախ որտե թադերախաղի ծևին դա կներկայացնեն, բայց թադերախաղ չէ։ Առաջին դողեն Բարոնյանը կներկայանա իբր լման վիվասան։ Ես ցեզի պիտի ուզեմ դալ, այսինքն ամեն մարդաս մասերը գրեսալ ձե, այսինքն մեկ անգամ կոնե գարտացալ ձե, բայց երբեք չեն անդրադառնալ, որ Բարոնյան գտնե Վիբասանի խնդիրներ, երբ որ կհեքնե Վիբասանները, երբ որ գսե 1870, չեմ հիշեր քանին, սեպտեմբերի 31-ին, ներեցեք, 30-ին պիտի ասեի, Վիբասանի սեպտեմբերը 30 օր ունի միայն, երկար և ընդարձակ տիկնոցի մեջ պատտված միջահասակ և քիրուկ մարդը, որ Տրաբիզոնի Շոկենավեն նոր Էլազեր Ղալաթիո նավամադրության վրա գայնած նավագեմը իր սնդուկները հանել գաշխատեր։ Գտեսնեք, որքան բարձությամբ սկսա։ Պատմությունս հետաքրքրական ունելու չանքով և անգից քանի մը 100 օրինակ ավել ծախելու համար չսի, որ նույն օրը սաստիկով մը գար, տեղադարապ անցրև գուկար, խուրն պազմությում է դակրխության տեպի Ղալաթիո հրաբարակը գվազեր, թե ոստիկանությունը աղջիկ մրցեր պագալաձեր։ Հետաքրքրականը ասոնք այն է, այս թիդողությունները այն է, որ Բարոնյան կքննադատե իր շրջանի Վեբերը, մանավանդ թարգմանությամբ եղած Վեբերը, որտեղ բավական տիպով Վեբեր կթարգմանվեին ֆրանսերեն և Թերտոնով կհրադարակվեին։ Ուրեմն Բարոնյան չափազանց գիտակից է իր շուրջի ընթերցող հասարակության ներկայացված Վեբերուն, Վեբերեն և անշուշտ այս մասը հետաքրականի որ կշարունակե։ Եվ գսե, արդ, առանց կասկածելու, հավատացեք պատմությանս, որ ժամանակակից թեփ մնե։ Հա, հոսալ կհայտնենք, կտեսնվինք Վիբասաններու առհասարակ այն բնդումը, որ ինչ որ իրենք կբատմեն, ճշմարիտ է։ Շատ երբեք Վիբասան մը բիրի չընդունի, որ իր բատմածը սուր է։ Այլապես առասպելը կգոր, ինչպես քրելը անիմաստ կդառնա, երբ որ ասես սուր է։ Ուրեմն այստեղ ճշմարտանմանի կամ եւ ճշմարտության խնդիրը Բարոնյան գտնե սկիզբեն։ Եվ հետո կշարունակե, գներեք, որ այսպես քիչ մը բացադրական բան գնեմ, պարզապես կուզեմ ցույցի ցույց տալ, որ Վիբասանը առաջին է չեն Վեբի խնդիրներ գտնե։ Եվ ուրեմն գրնանք ձեր, որ գբատկերազարդե Բարոնյան Վիբասանի հարցը Վեբի մեջ, ինչպես Վեբ կրել և ինչպես Վեբ կկրեն և իր հրածը ինչ է։ Եվ ասիկա դուք կգար, ես անշուշտ եպ, որ այս պանը մեծաբադի մուրացկանները պեմիդակ, պեմի, պեմ գահանեն, ասպաները չեն տներ, չեն գրնար, որով հետև ասիկա արձակի խնդիրներ են, պեմի խնդիրներ չեն, հետևաբար երբ որ գպեմականացնենք, Բարոնյանի ըրած աշխատանքը բոլորովին կանգի դանանք, պարզապես թադերախաղ մը գտիդենք, բոլսո բոլիս եգող, Տրաբիզոնեն եգող և ուրեմն ավանդական երկի ձանքը գտեսնենք, միշտ այստեղ ուրիշ տեսակի աշխատանքը, ուրեմն գշարում ենք, այս ճամփորդը օժտված էր զույգ մը խոշոր և սև աչքերով, զույգ մը հաստ, սև երկար հոնքերով, զույգ մը մեծականչներով և զույգ մը քիթեր, չէ, մեկ քիթով, բայց զույգ մը քիթեր ուտեղ գրնար ծարայել, անոր մեծությունը սխալեցուցիս։ Ուներ այնպիսի նայվածքը, որուն եթե Բարոն Հակոբ Վարդովյան հանդիպեր թեմատրիչը, իր աչքերով կհարցներ այդ մարդուն, ինչ ամսական կուզես թատրոնիս մեջ աբուշեր կատարելու համար։ Ուրեմն, տեսնեք, երկի ձանքից է վինդակ եկող երևույթ մնե, բայց նաև Վիբական արվեստի խնդիրներ գտնե անմիջապես։ Եվ հետաքրական այն է, որ անշուշտ Բարոնյան իբր Վիբասան է, որ այստեղ կհայտնվի, քիչ վերջ ցեզի ցույց տամ ինչպես։ Անշուշտ անոր անգլիական քրականության ծանոթ է, գիտեք, Թոմ Ջոնզը, Ֆիլդինգին,
որում բոլոր գլուխները կսկսին վիբական խթիրներով եւ խորքի մեջ բազմությունը ոչինչ բան մնե չէ բազմությունը հետաքրական չէ եւ բարոնյանի այս տեսակի այս թիդողությունները նման մտահոգություններ ունեն վիբասանը ունի ինչպես որսեն քննատադական կեցվածքը ոչ միայն իրականության հանդեպ այլ քրագանության հանդեպ այնպես ինչպես որ անիգա գլա իր շուրջը հիմա շատ ավելի ամտին վեբի մեջ դերմը մեկ անգամ են բարոն ուրեմն ապիսոգո մախան եւ բժիշկա գիտես բժիշկ պերալձեն որը ինքը կքննե հիվանդ եկամ հիվանդ չէ եւ ուրեմն այնտեղ բարոնիա մեկ անգամ ինքը գդրե բանը պատմությունը եւ գսկսի գսկսի խոսիլ բաներու մասին բարոն կապչունին ոչ ապիսոգոմին հետ ոչ բժիշկին հետ եւ գսե ներեցեք ապիսոգոմ աղա եւ դեր բժիշկ եթե ձեր խոսակցությունը ընդմիջեցի ով է խոսողը մեկը որ գսե ես ընդմիջեցի ձեր խոսակցությունը գսե ուրեմն հեղինակը ինչ որ հեղինակ կսեն կընդմիջե տեսարանին որը ինք կարդա Տրեգոր ապիսոգոմը եւ բժիշկը ուրեմն եւ գսե եթե ուրեմն երբ խոսքին գարկը կա չեմ կարող ինքս փրկել որ չափ վալ որ բնավորությանս պատիժը գրած լամ եւ գրեմ այո ձերենցը նշանավոր ուրեմն պատմաբեբեր կրողը ձերենցը գներգայացնե անցերը ոչ թե ինչպես որ են այլ ինչպես որ գերեւին աշուշտ ասիկա տասական պրոբլեմ մնե վեբի մեջ Ձերենցը այս մասին որչապալ երգընծնե իր մազերը երգար էին իրավունք ունի բասնզի ունին քերինակներ որոնք ձերենցեն ավելի երգար մազ ունին եւ գներգայացնեն իրենց անձերը ոչ թե ինչպես որ են այլ ինչպես որ գուզեն իրենք որը լան անոնք Գիտել դամ շատ աղոր հայերեն մնե եւ շատ ճիշտ Այսօր ամառը որ գին հեղինակները երբ հայկ կամ բարթան կամ արդաշես ներգայացնել ուզեն Վիկտոր Հյուգոյի խոսքերը կամ Մոսկեի գարտիկներ գտնեն անոնց ֆերնին մեջ Անոնք գարձեն թե երբ ատամ իր ժամանակին հադուկ բարձության մեջ ներգայացնեն կգործընծներ իրենց տաղանդը եթե ունին կամ գվնասեն իրենց համջարին զոր ունենալ կգարձեն կամ վերջապես կզրկվին այն համբավեն որ ունենա զոր բաստգիլ գերազեն մեր քննատատները քիչ բացառությամբ ակնոց ակնոցի վրա գտնեն կորձիմը մեջ քերեցիկ գդորներ փնդրելու համար եւ ոչ թե տեսնելու համար վասնզի դեսնվածը չի փնդրվիր անոնք փնավ դարբերություն ունին քրակնիչներեն սանսյուր նոր որոնք որևէ հրդարագության մեջ միայն դքեղ գդորներ կփնտրեն կտեսնեք ինչպես գործեգոր քրակնությունը քրակնության թբիլ առանց թբելու չեմ դեսած քննատատմը որ դքեղ հրդարագությամբ կոգորթեն բռնե սեղմե եւ սպաննե զայն սպաննելու չէ քորտմը քեղեցկատնելու աշխատելու է գսե ոչ բարոն քննատատներ ոչ իրավունք չունիք սպաննեցեք դքեղ կորձերը եւ վստահ եղեք որ պիտի քեղեցկանան անոնք մարդեր կան որ կքեղեցկանան երբ մեռնի ես որ այս չափ հանայցեք գսե ուրամ ես որ այս չափ խստությամբ կխոստիմ ով է եսը բարոնյանը ուրիշներու երգերուն վրայոք կգարձեք թե քաղցրությամբ կբարվիմ մուրացկաններուս անցերունետ որոնց բեռնեմ ելած խոսքերը միայն փարարփար կգրեմ հոս առանց իմ կողմից գետ մը ավելցնելու հանդուկտություն ունենալու ավացիկ նույնորեն դիբասանները որոնք կսեն որ ես բամը չեմ ասած ինչ որ ասած է հերոսս քրած է իր աշխատության բանը բարական է
բնավ երբեք, մանավան թե գսկամ, որ իմ անձերս ալ ունին շատ թերություններ։ Զորս օրմը պիտի հարվածեմ։ Նույնիսկ մեծ թերությունն է, որ բատմիչմը իր բատմության թելը գդրե և իր ընթերցողներուն երկու ժամ խնդիրեն թուրս խոսքերով զբաղեցնե։ Իկրածն է հիմա։ Բարոնյանը, ուրեմն, ես երկար միջամտությունը ապիսողոմի և բժիշկին հետ իր պանով երկու ժամ դեված է ասել է, պանի, բողական ժամանակ նկատի ունի։ Եվ ուրեմն, միջամտած է և շատ լավ կան, հրադառնա, որ կմիջամտե բատմության, պամը, որ սովորական ոստիկանական վեբերում է չի գրնարել լավ, չէ, որ և եմ բադումի մեկ չես գրնար միջամ, ընդունելի չէ, որ միջամտես։ Բայց ինչն է, այս թերությունս իմ առավելությունս է, վասնզի, այս թերությանը շնորի, որ գրծած եմ քանիմը ընթերցողներու դելը լալ, թերություն, որ թերություններ ուղելու բաշտոնն ունի, այս չափ բացառություն ալ թերությանս համար, թարնանք ուրեմն մեր պատմության։ Երկու էջ տվեցասիկա, որը ապիսողոմի պատմությունը, որ մենք սովորապար գարնենք միայն քննադատական երգիծանք, ահավացիկ մեզի մեր առջև գտնվող բոլորովին ուրիշ պամը, դիբասանի արվեստի և անոր գեցվածքը իր անձերուն հանդեպ։ Այս խնդիրը կարևոր գետմն է, այս երևույթը, երբ որ դիբասանը վեբը, վեբի մեջ անդադար գա իր պատմությունը, վեբի մեջ պատմությունը և դիբասանին խնդիրները միշտ կերևին։ Եվ այսիկա հետաքրական է անշուշտ մեր առաջին վեբով, ինչպես ասի, Բարոնյանի վեբը։ Բարոնյանի վեբեն, եթե անցնենք ավանդությունը առնելով գարկը ուրիշ գործերում, չէ, Գամսարագանի վարժապետի նախճուկը, Զոհրաբին անդրադարձած սերունդը, հետո պիտի սպասենք մինչև Ամիրային աղջիկը, հայ քրագանության երկրորդ աղջիկը, Ամիրային աղջիկը Երուխանին, այսինքն 1910-ը։ Այս երկար ժամանակի ընթացքին հայկական վեբեր քրեթե չգան, մամուլի մեջ թարգմանություններ կան ֆրանսերեն։ Ինչու՞ քրակնություն։ Քրակնությունը անգարելի տարծուած է վեբերու հրադարագությունը։ Ինչպես, չենք գիտեր, չէ, սովորաբար չենք գիտեր, ինչպես կաշխատեին քրակնիչները։ Այսինքն անծանոթ երևույթ մնա։ Գրնանք գիտնալ Գամսարագանը, իր դեպը վարժապետի նախճիկը թերթոնով գդբե, այո, որովհետև քրակնությունը թերթոնին հրադարագությունը արդոնած է։ Եվ ինքնալ կպատմե իր հոտված մունի, որ գոչվի քրքիմը պատմությունը։ Եվ այդ քրքիմը պատմության մեջ կպատմե, թե ինչպես ինքը քիրքը թերթոնի պանորով, գազմը շարվածքով արած, և գազմել դված է իբր առանցին հադոր։ Հադորը լալեն վերջ կմտածե, որ գրնա հրաբարականել առանց դժվարությամբ։ Ա, ոչ, գա եղեր ուրիշ քրակնությունը, քիրքի վրա եղած քրակնությունը, և քիրքի քննադատությունը չարդոներ, որ հրադարագ է։ Կարելի չէ, քիրքերը պատրաստ են, բայց քիրքը հրադարագելի չէ, որտեղ վրան պետք էր ըլլալ Օսմանյան է, Օսմաներենով գնիկը, առաջին է չին վրա։ Ուրեմն, երդասարդը բարեկամը կգտնե, որ քրակնիչը կջանչնա, քրակնիչը հայ, Օսմանյան պետության հայ Բաշտոնյան է։ Ուրեմն, երկու պարով ինքը այդ մարդուն նկարակիրը ցույց տա, ուրեմն գերտան։ Նկարեք, քրակնիչը գսե, որ գսե, վարժապետի նախճիկը, ես ամենը գարտացի, գարելի չէ, հադորով գարելի չէ հրադարագել, բայց ինչու բե, ինչու և այլնում գսե, գսե, մեջը գա Թորոս բեյ անունով քիչմը մոլություններու հետևող մարդմը,
այսինքն գիները գլխի անող այս տեսակի դիբարմը, որը մեզ գհիշեցնե քիչմը արևմտյան ֆրանսական Weber-ու «Les liaisons dangereuses» դիբարները։ Եվ ուրեմն այդ Toros Bay-ը կարևոր թերմ ունի անշուշտ, որտեղ անդադար գսրճաբադե աստղիկը, եւ աստղիկը դերի չի դար, կարևոր աստղիկը ամուսացած է Արամին հետ։ Բայց Արամը եւ Արամը եւ Toros Bay-ը իրար ընկերներ են։ Եվ ուրեմն Toros Bay-ը գուզե խապել իր ընկերը իսկ կնոջ կինը առնելով անոր ծերքեն։ Ուրեմն աստղիկը դերի չի դար, ինչ որ բայց Toros Bay-ին գերբացված նեգարակիրը չափազանց ժխտական դիբարմն է, սերային ախտեր ունեցող, ծոպությունը սիրող, արավպախավ, տրամասեր եւ այլն։ Այսինքն փոլովին ժխտական։ Բայց ուրեմն գսե փանո, բայց գս ինչու Toros Bay, Toros Bay, գսե եթե Toros Bay-ին համար ասեիք սենյոր, ասեիք քիրիե, ասեիք ֆրանսերեն մաստեր, պրոբլեմ չկար գսե։ Բայց դուք գսեք Toros Bay-ը ասացեք, Bay, հասկնակ Bay։ Կարելի չէ, Bay-ը որտեղ Օսմանյան դիդրոս է։ Կարելի չէ։ Ուրեմն մինչ այդ կերտա իր սենյակը գսե, եթե գուզես Փերեմ ես, եթե խոստեսնենք գսե, անշուշտ դամսարանի ընկերը դեվեն կերտա, եւ անդեղը թուրը կկոծվի։ Մարդուն թերբանը գրեցնե, ետ կուկա։ Ուրեմն մինչ այդ ընկերը գսե, գսե, գիտեք, բեյություն անգսե, Օսմանյան չէ, Թունուզեն է գածե գսե, Թունուզյան դիդղոս մնե գսե, եվ հա, վստայեք, եվ այլն։ Ուրեմն արդյունք այն գլավոր, վերջապես թույլ գուդան, որ Weber-ը դար, ասոր նշանակությունը ինչ է այսպանին, այն որ քրականությունը ուշադիր էր նվազագույն մարամասնության։ Ուրեմն երբեք պետք չէ սպասել, որ այդ ժամանակի Weber-ը քրեն հայության յանքի ինչ-ինչ երեսներում մասին համարձակորեն, քրեն քավարներու հայ յանքի մասին։ Անգարելի թեմաներ էին, որովհետև քրականությունը կհսկեր նվազագույն դիդողության վրա։ Հետևաբար Weber մանավանդ ուրիշ արձմը գա, որը կապված է այսօր եւ որում գտնարկե ագոպոշական տեղը գսե, որ վեբ կարել չէ քրել, որտեւ երկար գլան Weber-ը, չէ։ Եթե մեկը երկար քրություն կքրե, ասել է որ սելիկ ունի։ Եթե սելիկ ունիս, ուրեմն վտանգավոր մարդ ես։ Ուրեմն կհասկնաք, որ քրականությունը արաբելական բարակային ժամանց է, ուրիշ որևէ մեկ բան չէ այդ հասարակության, այդ պետական քրականության համար։ Հետևաբար գասկնակ թե ինչպես, ինչու բարոնյան շատ թեթև գերբով կտբի քրականիչներուն, ասելով որ անոնք կհանեն միայն աղդոտ կդորները, աղդոտ չէ, շատ վիճելի բաները կհանեն։ Ուրեմն Weber-ը կարելի չէ Օսմանյան արեմդայ քրագանության մեջ, մինչև սահմանադրությունը, մինչև 1908-ը, երբ որ վերջապես ազատության հով մը փչե եւ Երուխանը գերադարագե ամիրային աղջիկը իր ամբողջական ծևինդակ։ Բայց արդեն կտեսնեք անալ քրված է փնաբաշտ ոճով, ինչ որ գիտեն նատյուրալիստ, որոշ տեղեր իսկական նատյուրալիստական, նատյուրալիստ Weber-ի մասեր են։ Ես այդ չէ որ բիդինեմ, բայց եթե նայինք, կնան գսել, որ արեմդայի քրագանությունը Weber-ի քրագանություն չէ։ Փառաստեղծություններ, այո, Weber հիմա, ես մեկ պամպագակիցի մեջ չտորի, ձերենցի Weber-ը, ձերենցը, որում մասին կիչ առաջ կխոսեր բարոնյանը, որ նամար գսե ձերենց չէ գսե, այլ մանուգենց է գսե։ Մանուգենց, որով դեպ ձերենցի Weber-ը, հետաքրական Weber-ը, բայց գուղվին ընթերցողներու, որոնք բան չեն գիտեր, որ հեղինակ ամեն բան կբացատրե իրենց։ Ուրեմն հետաքրական այն է, որ
Զերենցի, ուրեմն բատմագան թեմաներով Վեբերը, Թորոս Լևոնի, Երգունք Թոթարու եւ այլ երեք ադեն, չէ՞։ Միայն առաջինն է, որ լույս պիտի տեսնե բոլիս Թորոս Լևոնին։ Երգու մյուսներ պիտի լույս տեսնեն Թիֆլիս։ Եվ արդեն Ձերենց ինքն էլ պիտի երթա, պիտի ցկե բոլիսը եւ երթա հաստատվի Թիֆլիս։ Որովհետեւ բատմագան թեման նույնքան կասկածելի թեմա մներ քրականության համար։ Հետևաբար արևմտյան քրականության մեջ չեր գնալալ բատմագան թեմայով վեբ, այնպես ինչպես որ բիդիլա արևելայերու մոտ Ապովյանի առաջին վեբը արդեն ինքնին բատմագան հիմունքներու վրա եղած վեբ մնե։ Անգևերջ ուրիշ վեբեր ալ բիդի հայտնվին բատմագան թեմայով, նգադի ունիմ Ռաֆին վեբերը, անգևերջ տարածքսպի ուրիշ հեղինակներ ալ գան, այնպես որ պատմա վեբը կամ պատմագան վեբը արևելա հայոց մոտ եւ արևմտահայեր մոտ նույն բանը չունի։ Հիմա խորքիմ եսսի, որ վեբը գսկսի 20-րդ տարու, 20-ական, 30-ական թվականներուն արևմտահայերեն քրվող քրականության մեջ, սպյուրքի մեջ։ Անշուշտ այդ շրջանին ունին քանի մեծ անուններ՝ Օշագանը, հսկա արդարդրություն, ուրեմն երակրությունը գա Ձակմդուգը, մնացորդածը Սահակ Բարքևյան, արդեն բավական ընդարձակ արդարդրություն, քիչ վերջ պիտի անդրադառնամատը, հետո գա անշուշտ համաստեղը, հետո գա Գոստանզարյանը, հսկայական արդարդրություն, ես անշուշտ Գոստանզարյանը կդեղավորեմ Գամովին արևմտահայ քրականության ձիրին մեջ, հագարակ իր լեզվական լեզվին, որովհետև Գոստանզարյանը քրող եղավ բոլից 14-ին, հետո երկար ադեն ապրեցավ Սպյուրքի մեջ, եւ իր բոլոր վեբերը եւ կարևոր գործերը լույս տեսած են Սպյուրքի մեջ, կամ հայրենիք ամսագրի մեջ, կամ առանցինադորով։ Ուրեմն Գոստանզարյանը ես կնկատեմ Սպյուրքի քրող, եթե գուզեք, ինքը պիտի չուզեր, բայց ես այդպես, քանի որ իր վեբը ընթերցող հասարակության համար ներգա է, այսինքն ընթերցող հասարակությունը հայրենիք ամսագրի մեջ կրնա Գոստանզարյան գարտալ, կամ Նավլերան վրան գարտալ 1943-ին, ասիկա կարևոր երևույթն է, եւ իր քաղաքիությամբ Գոստանզարյանի վեբը էսթետիկով քաղաքիությամբ կմատկանի արևմտյան ավանդության եւ ոչ ռուսական, ոչ էլ կովկասյան Հայաստանի ավանդության։ Հետո գա անշուշտ Փարիզյան քրողներ, Փարիզի քրողները, որը վեբի արձակի եւ վեբի սերունդ է անշուշտ, եւ որոնց մոտ կհայտնվի վեբի նոր ըմբռնումը, որը ոչ թե պատմավեբ, ընդհակառակ բատմության մերժում անոր ակնարկություն չլար։ Շավարշ, ուրեմն Շահնուրը, Սարավյանը, Որբունին, Նշան Բեշիկտաշյանը, հետո Ղևոնդ Մելոյանը, եւ թով քանի ուրիշներ, որոնք կանոնավոր գերբով վեբ կկրեն։ Եվ այդ վեբերը անշուշտ նաեւ Որբունին մորցացելու, Որբունին այս սերունդը վիբասաններու սերունդ է, եւ ոչ թե բանաստեղծներու։ Այդ սերունդի մեջ երկու բանաստեղծ կա՝ Նիկոլ Սարավյանը, նաեւ բանաստեղծ, հետո գա Հարութ Կոստանցյանը, Տոպալյանն ալգա անշուշտ, բայց ասոնց մեզ շատ բանաստեղծություն կրող գա, բայց վեբն է, որ հիմնական բանը կգադարի, հիմնական սերն է։ Հիմա ես կուզեմ գարտալ ձեզի երկու դող, Սարավյանի մեկ դիտողութեն են, ինչ կվերապերի, ինչու շատ վեբ կսիրենք, ինչու վեբ կա այնքան շատ։ Այս օտվածը ինքը կրած է 1940-ական թվականներում, եկը գոչվի բանաստեղծություն ամենե առաջ, բանաստեղծություն ամեն բանը։
եւ այ դարիտով ինքը գխոսի վեբի մասին։ Բանաստեղծությունը մեր մեջ վեբին բագասը պատճառներեն մեկն է թերևս անոր դրված կարևորության։ Տարապյան, այս թվականին վեբը բագաս է։ Ուրեմն կարևոր բագաս է, անոր համար կարևոր է։ Հետո գսե, ասկային պատմության սերն է նաև այդ պատճառը։ Եվ գամ անհետացող սպյուրքը էջերու մեջ առնելու արդար պապակը։ Բայց կկուշագենք տագավին ուրիշ պարականեր, երբ աչ կնետենք աշխարի վրա, ուր դեղի դված են սերն ու երազանքը, իդյալն ու խորուրդը, առօրյա պահանջներուն, հոգերուն և անձկություններուն առջև։ Վեբը ավելի կգարտացվի այսօր արևմտյան երկիներու մեջալ։ Անշուտ հիմա գիտեք, որ կոնե Ֆրանսայի մեջ, երբ որ քրագանություն գսեն, դեպք հասկանան։ Բոլոր մրցանակները վեբի կդրվին։ Բայց պամանը որ արդեն սկսված է 40-ական թվականներում։ Ուրեմն Սարաֆյան այդտեղ գսե պամը, որ շատ կարևոր է եւ իբր իր սերունդի դեպի ըմբռնում։ Վեբը անշուշտ կքրեն, որ դե բագասն է, բայց մեմուն ադեն ասկային պատմության սերը եւ անհետացող սպյուրքը էջերու մեջ առնելու արդար պապակը։ Այսինքն վեբը կգադարե պատմակրության թերը։ Վեբը այն սերն է, որում մեջ կարելի է տվել անհետացող սպյուրքի պատմությունները։ Ուրեմն, քանի որ Սարաֆյան հետո ուշտեղար ալգսե, մենք կսե պատմակրություն չունենք 20-րդ դարու համար։ Այսինքն, սա այնքան սխալ չէ, պետք է ասել, քանի որ 40-ական, 50-ական, մինչև 60-ական թվականները մենք պատմապան չունենք, որ կրե 19-րդ դարու վերջավորությունն են 20-րդ դարու գեսերուն պատմությունը։ Մեր պատմակրությունը գեծած է 18-րդ դարուն վերջը։ 19-րդ դարուն հայ պատմիչ չկա, որքան ես գիտեմ։ Ուրեմն, վեբը համապատասխան է այն բանջկին, որը կրավել դեղը պատմակրության։ Ուրեմն, կտեսնենք, որ պատմություն փարը կգադարե իր երկտիմության պաշտոնը։ Այսինքն, նախկին պատմությունը, որ կգրեր պատմիչը, ժամանակագից կամ վեճ եղող դեպքերեն, հիմա այդ գործը կգադարե վիբասանը։ Նախ պատմիչ ունինք, բայց վիբասանին պաշտոնն է, ուրեմն, փրկել, գորուստե, պտանկված կամ անհետացող սպյուրքը։ Հիմա մենք կտեսնենք, որ անշուշտ հետ եղերնյան շրջանին մեջ ենք եւ դեղի ունեցած է մեծ դեպքը, որով քրագանությունը գստանցնե գորուստը, գորուստեն փրկելու բաներ, որոնք կրնան, որոնց հիշողությունը պետք է պահպանել։ Ուրեմն այստեղ կմիջամտե պատմություն, հիշողություն, քրագանություն ընդմեջ են։ Ասոնք 19-րդ դարում մտահոգություններ չէին։ Վաժապետի նախճիկը քրոխը կամ Զոհրաբը քիչմը, այդեն խորաքիրը Զոհրաբին անհետացած սերունդմը։ Գիտես, Զոհրաբին գա անցյալի մասին քրելու ցանկությունը գա, բայց այնքան շեշտված չէ, որքան 15-ին վերջ հայտնվող սպյուրքի քրողներուն մոտ, որոնց համար պետք է իրենց ժամանակագից դեպքերը կամ ժամանակին քաղուտներու պատմությունները կրեն վիբագան նացված ձևով։ Հիմա անշուշտ այս կախաբարեն դուրս գան վեբեր, որոնք նաև ուրիշ տեսակի վեբեր են, որոնք ժամանակագիտի հետ կապ առնչություն չունին։ Նկատի ունիմ ամենելավ տեսակը, որը օշագանին վեբերը։ Օշագանին վեբերը ծակպդուգենը առաջին նկանուղով, ծակպդուգենը սկսյալ, հետո գա Հաջու Աբդուլլա, Հաջի ուրեմն երրորդ նալ կգոչվի Հաջի
նորեն թրքական ցանկեր ներշնչված Հաջի Մուրադ, Հաջի Աբդուլլա եւ Սուլեյման Էֆենդի։ Երեք Վեբերը, ուրեմն փոլորոնալ կվերապերին անցյալին։ Երբեք ուղիորեն հայ ցանկինալ ժամանակից հայ ցանկին առնչված չեն։ Պետք է ասել, որ օշական այն ժամանակակի ցանկի մասին դեպքրած չէ։ Այլ միշտ ունի իր սերունդի, այսինքն 15-ի առաջվան, 15-ին առաջվան ընկերությունը, երբ որ երգիրը քույթյուն ուներ։ Եվ անշուշտ հիմա այն կգրե, երբ որ երգիրը քույթյուն չունի, բայց կգրե այնպես, որ գարդես է երգիրը միշտ կա։ Մնացորդած, երբ որ առաջինը չեն գառնեք, եւ մեջը գմտնեք, երգիրը միշտ քույթյուն ունի։ Ուրեմն Վիբային Օշագանյան բանին մեջ գա ըմբռնումը, որ Վիբային միավորը ունի իբր հերանգար անցյալի պատկերացումը։ Ինչու՞, որտեղ այդ անցյալը այլևս չգա։ Եվ ուրեմն այդ անեբոր բրգելու գաղափարը, բայց 30-ական թվականներում, երբ որ Օշագան գտածրի քրետե գտածրի Վեբեր քրելու իր դեսական քրություններում մեջ, Օշագանալ այն քրողն է, որուն մեջ վեբ քրելուն գողքին գնայե վեբի մասին մտածելու աշխատանք։ Այսինքն թե դեսություն եւ թե գիրարգում, թե պրակտիկ, թե թեորի։ Ուրեմն Օշագան իր այդ մեծ կորձերուն կորձին մեջ, որ գիտի դառնա այդ համապատկեր արմդայի քրագանության, այնտեղ Վեբը կմտածե այլևս իբր վավերաթուղթ, իբր դոկումենտ։ Դոկումենտ։ Անշուշտ վեբը իբր դոկումենտ, փոլովին դարբեր գաբարի մը կստեղծե, այսինքն փոլովին դարբեր գառուցվածք մը կբարդատրե, քանի որ արդեն Օշագանը ինքնալ գսե, մենք չենք հետաքրքրված վեբի պաներով, կառուցվածքով, անոր տեխնիկա ճողությամբ, ինչ որ մեզ հետաքրքրի այն ցանկեն փերած ադախտն է, այսինքն ինչ որ ինքը մի գոչե պարկերը, պարկ պեն այ պրեքե, որն պարկերով պարկերն է, որ սովորությունները ժով առասպելներն է, որ բիդան ժողովուրդը, որ անհետացավ կամ որուն հոգին կփորձեն բռնել քրագանության մեջ, ինքնալ Զարյաննալ նույն մտահոգությունները ունին։ Ուրեմն այս պարակային քրագանությունը կմտնե շատ վտանգավոր բանի մեջ, որը վկայություն։ Քրողը վեբը կամ վեբը գտնա հետս հետ վկայության մեկ տեսակը։ Եվ որքան քիչ վեբին մեջ արվեստը լա, այնքան լավ։ Օշագանի քրիչի մեջ քրված է ASCII-ը, որքան պարադոքսալ է անշուշտ, որտեղ վեբը արվեստի գործ է, գծավին բարոն Օշագան, ես այդպես կսեմ, եթե արվեստի գործ չէ, այնուամենայնիվ մեր թերթերու հոդվածները, դոկումենտները հիանալի բաներ են, այնուամենայնիվ ինչու կրել վեբ։ Վեբը գենտատրե ֆիկսիոն, այսինքն վիբում։ Եթե վեբի մեջ վիբում չգա, այսինքն անձնական ստեղծումի բաժինը, եթե վեբը պիտի դառնա վկայություն, այդ պարակային վեբը վեբ չէ, արդեն Օշագանի համարալ վեբը պետք չէ, որ վեբը լա։ Ինչ որ է, բայց մտնենք վկայություն գաղափարին մեջ, այս բանը, որ մեր մոտ կլիշե բանի մը վերածված է, վկայություն, հիմա մոդայալ է, գիտեք, ամեն մարդ իր քրածը եւ չքրածը վկայություն կնկատի։ Հասկանանք, վկայությունը մարդիկ կգարձեն, որ պամնևոր գա, թուն մեջ ապրեր ես, այդ ապրումներ ունիս, եւ ադոն կփավե, որ ըսես, եւ ադոյ արդեն դարձավ ինքնին փաստ, որտեղ վկայության նպատակները մեկը, վկայա քրության նպատակները մեկը, փաստեր դալ է, որ այդ դեպքերը դեղի ունեցած են, չէ՞։ Ուրեմն քրագանությունը գտնա փաստարկումի ծևերեն մեկը, ասի որքան խոդոր բան մնե ըստիս,
ինչ որ է ուրեմն վկայությունը գա չաշխատվիր ուրեմն երբ որ վկայությունը գուտաս այնպես գուտաս որ իբր թե վրան բնավ չես աշխատիր որ քիրերուն աշխատանքը գոյություն չունի որ ոչ հրեդորություն գա ոչ քրելու արվեստի մտահոգությունները գան այլ գա այդպես ասիգա ըստիս վկայության չափազան պրիմիտիվ ըմբռնումն է որովհետև վկայությունը ինչ ալլա մանավանդ նույն երբ որ ինչպես 70-ական 80-ական թվականներում երդասարտներ կխմբվեին գերտային կփնդրեին ցեղասպանութենեն 15-ն ազատած մարդիկ եւ որոնց հարցումներ կհղեին գիտեք իբր թե զուտ վկայություն դալու համար փայցներողություն ամեն անկետ ինչպես սկսենք գբադրածտվի այսինքն հարցումներ պատասխաններ կբերեն երբ որ պատասխան հարցումով գորոշ է թե թիմացինը ինչ պիտի ասի քիչ թե շատ այսօր ավելցնենք նաև ուրիշ բարակա ուրեմն վկայությունը գկարուցվի գկարուցվի ինչ որ անշուշտ կնա վտանգավոր տվին քանի որ եթե վկայությունը գկարուցվի ասել է որ չգա ինքնին այլ քրողը եթե ինքը կքրե իր բրածը կամ եթե անոր աբրողին բերնեն կամ վերաբրողի բերնեն գառնեն անոր պատմությունը գտնեն խոսքին վրա այդ փոխադրության ընթացքին դերի գունենա BDSM փոխադրություն փոփոխություն որտեղ ինչ որ թերանացի է երբ որ գկրվի Պրովին ուշ բան գտարնա։ Այնտեղ կմիջամտե լեզուն, քրողական հնարքները, ընդունողին հասկացողությունը, ադոր համար է որ այն վկայությունները, որ Զաբել Եսայանը ըրաձե, երկու վկայություն ունի՝ Մուրադի ճամփորդությունը եւ ժողովրդի հոգեվարքը։ Երկու որ Թորոյանին բերնեն առած, խորքի մեջ Զաբել Եսայան այդ վկայությունները առած է, շարաթրած է։ Ասել գուզեմ, որ որոշ տեղեր կան, որոնք գիտենք, որ Վիբասանի մոդեցումն է, երբ որ դեսարան մը գկրվի։ Գիտեք, երբ որ դեսարան մը գկրվի, այդ բարակային կանտրատարնակ, որ վկայությունը դիբագանացման որոշ դարեր ունի իր մեջ, այլապես անհանդուրժելի պիտի լար, քանի որ վերաբրողը շատ մփաներ չի դեսներ վերաբրող միան իր ցավը գսկա կամ իր աշխարհը շատ նեղ է հետեւաբար երբ որ երկրորդը իր այդ վկայությունը գառնե գսկսի դեսարան գառուցել որբեսի իր ապրվածը դառնա ընդունելի այդ աշխատանքն է որ ես նկատի ունիմ երբ որ գսեմ որ վկայությունը մաքուր անխարն քոյություն չունի վկայությունը արդյունքի աշխատանքի եւ անշուշտ այստեղ կհայտնվի որ չափով վկայության ընթացքին կմտնի ֆիկսիոնը որ չափով չի մտնի անշուշտ այսօր գսեն դոզաժի խնդիր մնա բայց երբ որ քրագանությունը օշագանի օշագանեն իվեր կմտնի վկայության բավերաթուղթի կալվածին մեջ վեբը գործընծն է իր հիմնական բանը, որը ստեղծել աշխարհը, ֆիկսիոնի աշխարհը, որում մեծագայն դվյալները գրնան լման իրական աշխարհը նկատելալ։ Եվ այս է որ կխորիմ փագուղիներեն մեկը եղած է օշագանյան այս ըմբռնումի եւ որ մե թուրք պետք է գալ։ Կամ կխորիմ որ արդեն նոր վիբասանները չեն ալ հետևիր ուրիշ բան գա որ գա որ գապած է այս սպիրկյան վիճակին վի ինչու ավանդություն չկա օշագանյան վեբերը եղան չէ քրողները օշագանյան վեբեր չեն կարդացած փաստեր ունին զարեհ որբունին որ 6 հադոր շարք ունի հալածվածները իր մահվանդարին կարդաց մնացորդաց հաստունիմ ես որովհետեւ անգերա չեր դարտած ուրեմն
Նշ հետաքրականը այն է որ ինչպես գցեն աշագերտը չեր գարտացած իր ուսուցիչին աշխատանք գործերը։ Հետևաբար փոխանցումի աշխատանքը չեր եղած։ Հետևաբար որպունին գտնար իր վեբի ըմբռնումները Սորվիլ Պրուստի մոտ, Վիրջինիա Վուլֆի մոտ, բայց չսորվիլ իր ուսուցիչին հագո պոշտականեն։ Ուրեմն փոխանցումի խնդիր մգա։ Եվ ասիկա կանոնավոր գերբով նույնիսկ պիտի ասեմ շատ ավելի նոր քրողներ, որոնք լավ քրողներ են, անշուշտ նկատի ունին Վահե Բերբերյանը, չէ՞, որ Լոս Անջելես երկու վեբ քրեց, երկրորդը անուն հոր և որդվո, հետո պանը Իշխան Ջինբաշյանը քրեց արխիվ հասնումի։ Եվ այդ վեբերում հեղինակները չեն գիտեր իրենց կարգին որպունիին վեբերը։ Այսինքն օշական որպունի և մնացյալները չեն իրար հետ կապ չունին։ Երբ որ քրողական արդարությունները իրար հետ կապ չունին, քանի որ քրողները կապ չունին, ավանդություն չլար։ Ավանդությունը այն է, որ հինը, այսինքն նախկինը, կդառնա այսօրվա համար ոչ թե օրենք, այլ խնդրականացման միջոցը։ Ես կսկսիմ անոր հետ դեջ ունել։ Եվ ուրեմն անով ես իմ տեղս կգտնեմ անոր հանդեպ, առանց ինձ կգտնելու։ Հիմա շատ վիբասաններ կան, որոնք լման կգրկնեն բաներ, որտեղ չեն գիտեր, որ իրենց մի առաջ եղած է։ Ադիգա, ուրեմն առածը, գիտեք, որ ինչ որ չեմ գիտեր, չգա։ Ուրեմն, ասիկա հիանալի ձև մնե քրողներու համար, որոնք կգարձեն, թե քրականությունը իրենց մով կսկսի։ Այո, համաձայն է, որ ամեն քրող այնպես մգուզեն էլ, որ քրականությունը իր մով կսկսի։ Ասի պայց այդ իդեյալ պան մն է, քանի որ քրողականությունը ինձ մով չսկսիր, քանի որ գա լեզու, անոր իմացությունը, գա քերականություն, գա լեզուն պերող արդատրություն, գա խոսողներու համայնք, հետևաբար լեզուն իմս չէ, քրականությունը իմս չէ, այդ ամբողջ իմս չեղացներու մաչ, պետք է գտնեմ դեղմը, որը լա իմս, բայց քիտնալով ինչ կա ինձ մի առաջ։ Հետևաբար ավանդությունը, որ ես տրածեի այս տասախոսության խորակիրը, իբր խորակիր, հայ վեբի ավանդությունը պարադոքսալ էր, որովհետև այդ ավանդությունը չի գա, քանի որ չէ ստանձնված քրողներու կողմէ, որոնք կսեն, հա, վարժապետի նախճիկին մեջ այս տեսարանը գա, հիանալի տեսարաններ կան իթեպ, ինչ բոլիսի վերաբերյալ։ Ես անգամ չէի երևակայել, որ այդքան աղբոր քրված տեսարաններ են։ Եվ երբ որ չես գիտեր, թե Պրինկիպոյի գղզին մեջ ինչպես տեղի ունենան դեպքերը, թուն գրնաս Բուադուբուլոնի մեջ հիանալի տեսարաններ քրել, առանց մտածելու, որ նախորդը շատ ավելի լավ գերբով նման գացություններ քրած է։ Ուրեմն այստեղ կհայտնվի մոռացումի, անդեսումի, սպիրկյան երևույթը կամ ասենք արևմտահայ քրականության խնդիրները մեկը, որ է անոր փոխանցման դժվարությունները կամ երբեմն անգարելիությունը։ Գարձեմ երկարեցի, վարժապետ այդպես կլա, երբեմն գդարվի իր խոսած են։ Ուրեմն վեբի, ուրեմն վեբ վկայություն խորին, որ որքանալ բահանչկը արդարը լա, որ քրականությունը վեբը կապ ունենա իրականության հետ։ Հիմա ասիկա գիտեք ինչ է, իրականությունը չենք գիտեր ինչ է, ասե, որքան մարդ այնքան իրականություն։ Հետևաբար նրան ասել, որքան վեբ այնքանալ տեսակ, ըստ իս պետք է բանը գա, որ վեբը այն գաղապարն է, որ գաղապար չէ, վարչունի։ Վեբը ժանր մն է, ծեր մն է,
որը ամեն տեսակ փոփոխություններով կգնա ենթարկվիլ։ Մտածեք քիչ, մա Վիրջինիա Վուլֆին Վեբը, Ջոյսի Վեբը, Ուլիսիսը նկատյունի, ոչ թե Ֆինիգենս Ուեյքը, որը փորովին ուշպամնե, գամ Պրուստը, հետո փորովին դարբեր Վեբեր կգնան քույթյուն ունենալ նույնադեն, որտեղ անոնք ամենքն ալ խնդիրներ գտնեն։ Հիմա Վեբի հետաքրքրական կարևորն այն է, որ նախ ինքը չափազան փոփոխական է, գայուն փամմջի գրնա ենթարկվել ամեն տեսակ, ինչպես որ գսենք, մանիպուլացիոնի, ծերնաձումի, գրնաս փոխել ուզածիցպես։ Պայմանավ որ քրողը դիրաբեդե խնդիրներուն, այսինքն Վեբի խնդիրներուն եւ ոչ ասկային խնդիրներուն։ Ուզեմ ասել, ասիկա շատ կարևոր գետ մնեմ։ Հայաստան վերջերս վեբ մգարտացի, Հայաստան լույս տեսած, որ գվերապերեր մհերի առասպելին, որում մասին Հայաստանի մեջ շատ կովեստով կրեցին, Խեչոյանի վեբն է։ Եթե ասիկա ասեմ, շատ տշտամիներ պիտի ունենամ, բայց իմ մտածումը սա է, մենք այստեղ գխոսինք ազատ կերպով։ Ուրեմն Խեչոյանի վեբը մհերի առասպելը կուզե օգտագործել, եւ որը նաև տասախոս մնե, որը գխոսի, գտասավանտե սասունցի տավիտ ավանտավեբը։ Եվ նույնա դեն իր արորյա գյանքը գա։ Բայց արորյա գյանքը եւ տասախոսի իր գյանքը անպայման իրարու հետ առնչված չեն։ Եվ երբ որ վեբը գգարտակ, շատ զարմանալի կերպով գմտածեք, որ այս մարդը, Վիբասանը, կուզե անդադար բանը առասպելը, միթոսը զարկացնել, վերստին, այսինքն կրել բատմավեբ եւ իրականությունը, որ թշվար իրականություն մնե, որտեւ իր գինը, իր աղջիկը ամենայն անտանելի գացություններու մեջ կգտնվին, ինչպես որ Հայաստանի նորմալ գյանքը պիտի իսեմ ամեն տեսակ դժվարություններով, այդ գյանք ադիգա որև մեկ կապ չունի առասպելին հետ։ Եվ անշուտ առասպելի մեջ կա քաղաքապարախոսությունը, ասկային, ես պիտիսեի քրոմոզոմային քաղաքապարախոսությունը, որով Վեբը կամ Վիբասանը գտատրի լալե Վիբասան, որ ֆորմ գստեղծե, որ մտածում գստեղծե, եւ այլ գտառնա քաղաքապարախոսության մպաշտոնյան։ Այսօր ամառ է, որ լիբանանյան արևմիջին արևելքին մեջ Վեբի Վեբ չստեղծվեցավ։ Կնանք մադի վրա հաշվել Վեբեր, որ միջին արևելքի մեջ ստեղծված են 50-ական, 60-ական թվականներում։ Ինչու, որովհետև որ մեկը պիտի առնենք Զարուկյանի, որ մանկություն չունեցող Վեբ չէ, դիգա։ Զանազան բաներու գարկ մնե, անեկդոտային արժեք ունեցող, այո, որ բանոցի գյանքը եկող, բան Աբրումի կետնի վրա գրնան գսել վերագան, բայց կառուցվածքի կետնի վրա Վիբային աշխարհ չի դար մեզի։ Եվ ադոր համար է, որ միջին արևելքի մեջ Վեբ չունինք։ Ինչու չունինք։ Որտեւ այնտեղ կը միջամտե քաղաքապարախոսական աստակը։ Պետք է քրագանությունը ծառայե ասկի պահպանման։ Ասի այնքան շատ քրված է, որ այլևս գարերի չէ ադով, ադոր թեմերտալ։ Հետևաբար վդանք մնե Վիբական արդատրության համար, որը գծավի միշտ ցելը նույն բան ասելու, քրագանությունը եւ իրականությունը նույն բաները չեն։ Քրագանությունը ունի իր օրենքները, որոնց տեղյակ պետք է լաս, պետք է գիտնաս, որբեսի նախքան կամ վեբ քրած քրելու ադենան։ Եվ գա իրականությունը, որը նույնպես քույթյուն ունի եւ որևէ մեկ քրող չի գնար ինքսինքը այդ իրականությանն դուրս նկատել, բայց միայն ադեն քրողական արարքի մեջ ամենակարևորը, որպեսի վեբը կամ քրական կորցը հաջողելու շանսեր ունենա, պետք է որ նախ քրական խնդիրներ տնե եւ ոչ ասկային խնդիրներ։ Երբ որ վեբը քրական կետի վրա հաջողած է, ասկային կետի վրա էլ հաջողած կլինի, քանի որ մեր լեզվով խեղած կլինի։ Այն բոլոր
քրություններ, որոնք մեր լեզվով եղած են, հայերենովս էլ գուզեմ, ոչ թե իմ հայերենով եղած են, արևմտահայերենով կամ արևելահայերենով եղած են, եւ ոն կհաճողին մեզի փոխանցել աշխարհը, ըսկայնությունը, ըսկացումներ, մտածումներու աշխարհ, այդ պարակային այդ վեբերը հաճողած են իրենց նպատակին, ուրեմն կհաճողի հայ քրականությունը։ Եվ ինչ որ գսենք, մեր արդատությունը, մեր մշակույթը պանով մը գարստանա։ Ինչ որ է, այսպես ուրեմն, վեբի ավանդությունը մեր այստորին գպերե, մեր այստորը, որ գպործե, մանա պնավ չգապվիլ իր անցյալին։ Ուրեմն, սունգի մը բես, ըսկսիլ, իպրթե, իր մե առաջ պանքոյություն չունի։ Եվ ասիգա գխորին, որ անքիդության կամ դքիդության կացությունն է, որ կհարադև է, չեմ գիտեր մինչև երբ։ Ուրեմն, անցեր են այն օրը, այն օրերը, երբ որ Բարոնյան պտիկ 90 շնոց վեպը կրելու համար շատ աշխատած էր և գիտեր, թե վեպի ինչ բան կվնասե և ինչ բան վեպով կշահվի։ Ուրեմն, ավացիկ իմ աշխատանքիս վերջը, շնորհակալ եմ, որ ձիս այսքան երկար մտի գրիք։ Երբ որ վկայություն լսեք, ադիկա դոկումենտրի հարց է, օրինակ համար մեմուար վկայություն է։ Ինչը մեմուար։ Մեմուար, օրինակ։ Չէ։ Բայոգրաֆիա։ Հիմա այսին վկայություն բառը ինչ ասել գուզեք, ես ադիկա չգիտեմ։ Հիմա վկայություն բառը գիտեք, հիմա բանը փառակիտությունս չեմ ուզել ցույց տալ, բայց վկան ժամանակին համապատասխան էր մարդիրոցին, մարդիր, գրոն բանի, իր հավատքին համար մեռնողին, չէ, հին բանով։ Եվ ուրեմն կնշանակեր, որ մեկը, որ գերտամիջև իր ձայրը, եւ ուրեմն երբեմն իր մահվան կստորակրե իր հավատքը, կարևոր էր մահվան ստորակրել։ Օդա Գրիգոր Լուսավորիչը իսկական վկայակրական դիբար է, մեզի գսեն, որ պատմական է, շատ լավ, չեմ բնտեր, բայց հոն գա վկայակրական լման շեման։ Ուրեմն վկան այն է, որ ուրեմն մեկն է, որ ծայրակույն վիճակ մը գաբրի եւ գազադի Գրիգորին վեց, եւ ուրեմն նախ քուցե չուզեր կրել կամ չգնար կրել, բայց վկան այն է, որ անպայման խոսքի կանցնի, որտեւ կան մարդիկ, որոնք ապրած են, ժողոբրած են, չէ, 15-ի դեպքեր են, հազարներով մարդիկ, որոնք վկա չեն, վկա լալու համար պետք է որ քրվին, քիրը քրվիլ կամ խոսին, այսինքն իրենց խոսքը թուրց կա մեջ են։ Ուրեմն վկայությունը այս մագարտակի պամն է, ծայրակույն վիճակ մը ապրիլ, հետո անոր անդրադառնալ եւ անշուշտ որոշ չափով մը չլալ այն մարդը, որ ապրեր էր, որոշ չափով մը վկայի մը մեջ համը մերած է, վկային մեջ մահ մը գա, այս կամ այն չափով վկա չնչված է։ Բայց վեբը գրնալ վկա չլալ, ասել ուզած դե բան։ Այո, այսին ես հոն է, որ կիչ մը ապրը, այսին վեբը չի գրնալ վկա լալ, վկայություն, հայ, վկայություն, վկայություն, վեբը չի գրնալ լալ, հիմա ճիշտ հիմա խնդիրները մեկն է, եթե գուզես հարց է, եթե ես բացարձակ կերպով չսի, որ վեպմը վկայություն չի գրնար ունենալ իր մեջ, այլ վեպմը միայն վկայություն չէ, կամ եթե վկայության մասեր ունի, մեջը կան կառուցված է։ Երբ որ ես կացի իմ մտածումից մինչև ձայրը, ասի, որ վկայությունը կառուցված է, կառուցում կենտատրե, ադիկա սելգուզեր, որ մասմակուր ինքն իր մեջ գոյություն ունեցող անխաթար վկայություն չկա։ Ադոր համար է, որ բոլոր արևմտյան բատմակրությունը
շատ մեծ վերաբահություն ունի վկաներու անդեմ, նույն ի շոայի վկաներու անդեմ, ոչ միան 15-ի վկաները, այլ վկաներու արդատրությունը նկատի չար նվիր, ավելի կարևոր են արխիվները, գիտեք, քիրքերու մեջ կրվածները, ուր կգարծեն, որ ամեն բան կրված է չեզոք կերպով, քանի որ վկան կպատմե իր գյանքը, ուրեմ չեզոք չէ, իսկական վկան այն պիտի ըլլար, որ ամեն բան դեսներ, բայց որ ում բան չմտադայր, ադանք վկա չկա, այդ տեսակի վկակոյություն չունի, այսինքն կամերամը, որ վերը դեր զորի վրա ըլլար, որ ամեն բան արձանագրեր, բայց հոնալ աղետը պիտի չդեսներ, ինչ մի դեսներ կամերան, կամ ինչ կդեսնե վկան, հետաքրական է, ինչ կդեսնե վկան, կդեսնե իր ապրածը. Օրինակ, լավակույն բարականները մեկը Երմանտոդյանին բանն է, չէ, անիծյալ դարիները։ Անիծյալ դարիները, որը ուրեմն Երմանտոդյանին ապրածն է։ Բայց Երմանտոդյանը եւ որու մեջ ահագին տեղեկություն կա ոչ միայն ոչ այնքան իր մասին, որքան ուրիշներու մասին, որտեղ Դեոդյան շատ սիստեմատիկ կերպով ինքն իր մասին չուզեր խոսին, այլ գուզե խոսիլ մյուսներու մասին, որոնք խոսք չունին եւ որ անհետացան։ Ուրեմն վկան կխոսի ուրիշներու համար, ոչ միայն ինքն իրեն համար, ինքը աբրած է, բայց հաճախ կսեն ինձի ըսին, որ քրե։ Սիբիր կացողները շատերալ այդպես կսեն, եթե աբրիս, քրե ինչ որ դեսար։ Ուրեմն վկան որոշ չափով փոխանցողի դիրքի մեջ է սկիզբեն, ուրեմն բայց ասկարուցվածքը ուրիշ կարուցված մնե, քան դիբային կարուցվածքը։ Դիբասան ինչպես գրնավի բային ըլլալ, գրնավը ըլլալ, կան դեբեր, կան դեբեր չէ, կան դիբասաններ, որ գսեն, որ այս վեբը ես ինձի թելադրվեցավ, մեկը ինձի ասիկա բատմեց եւ ես ասիկա կուտամ, բայց ամեն մարդ գիտե, որ այդտեղ ամեն բանական լավ գառուցված է եւ ասիկա վիբագան հնարք է, ինչպես որ վիբագան հնարք է այն ասել, որ ցերակիրը կտնվեցավ մադենատարանի մեջ եւ այդ ցերակիրը ահավասիկ ես կդբեմ, ես չեմ հեղինակը։ Ռևոնտ Մելոյանի վեբը այդպես է, երեք ընկերները, բայց ճարմ ուներ անշուշտ Մելոյանը ադիգա չքրելու, բայց մեր մովսես խորենացին ալադանք կնեն, մարա պասկատինագը կհորին է, որպեսի պաները սելդա ուրիշին պերնին մեջ, իր խոսկը անցնելու, դիբային գարուցվածկը բատմակրության մեջ ալ գրնալալ։ Եվ ուրեմն բատմակրությունը գտարցնեք ասկածելի։ Այո։ Նախ շատ շնորհակալություն ովանդակալից եւ հետաքրքիր զեկուցման համար։ Մեկ հարց պետք է տայ, բայց հիմա երկուսը պետք է տամ վկայության համար։ Վերջերս տպագրվեց Ռուբեն Տերմինասյանի հուշագրության, Ֆիդայի հուշագրության վերաբերյալ մի ուսումնասիրություն գերմանահայ հետազոտողի կողմից, որը անմիջապես անդրադարձ եղավ ոչ միայն իմ մեջ, այլ կարծում եմ բոլոր հայ ընթերցողների մեջ, ովքեր կարդացին երկու կարևոր գործ, որ այդ հուշագրության, որը հավաստի հուշագրություն է համարվում, Ֆիդայի կենսագրությունը, որի վրա ստեղծվեց Խաչիկդաշտենցի ռանչպարների կանչը, սա ոչ միայն իհարկե փաստական ասոցիատիվ մտքեր են գալիս, այլ Խաչիկդաշտենցի աղջիկը, որ գրականագետ է, ես այս հարցը տվեցի նրան, արդյոք հայրդ օգտվեց Ռուբեն Տերմինասյանի, նա ասեց այո, որովհետև ինքը գրքի հրատարակիչն է, գրականագետ Անահիտ Դաշտենցը։ Ուրեմն ձեր ասացի շարունակությունը ասելու համար, այդ վեպը իհարկե դա վիպասկ նույնիսկ համարվեց, որովհետև չափազանց թեև արձակ գրվածք է, բայց կարծեք բանաստեղծություն է ամբողջ վեպը, եւ
շատ մեծ ազգային ինչ ասեմ, վերածնունդ կարելի ասել այդ վեպի լույս տեսնել։ Դժբախտաբար հեղինակը չտեսավ իր մահից հետո, որովհետև գրակնությունը շարունակվում էր դեռևս այդ ժամանակ։ Սա ուրեմն առաջին հարց է, բայց ավելի ճիշտ առաջին հարցս պետք է հարցնեմ ձեզ, դուք խոսեցիք Կոստան Զարյանի մասին։ Գրականագիտության մեջ ընդհանրապես շարունակվում է այդ վիճաբանությունը, սփյուռքահայ գրող է, թե արևելահայ գրող է։ Ես կարծում եմ, որ ինչ-որ չափով առնչվել եմ Կոստան Զարյանի հետ, իր անձնական քարտուղարն եմ եղել, զրույցներ եւ այլ եւ այլն։ Չեք կարծում արդյոք, որ Կոստան Զարյանը մեծ է ավելի, քան սփյուռքահայ կամ արևելահայ գրող համարվելուց, որովհետև իր աշխարհայացքը, իր մտածողությունը, իր պաշարը, կարելի ասել, իր իմացությունը, որ անսահման է ուղղակի, երբ որ չես կարող սահմանապակվել Կոստան, արդյոք դուրս չէ եւ արևելահայ, եւ արևմտահայ մեր գրական սահմանը։ Պարզապես չգիտեմ ինչ անում, դուք իբրև գրականագետ, դուք սփյուռքահայ համարեցիք, բայց նաև գրականությունը իր, չեմ կարող ասել միայն սփյուռքահայ, եւ ռուսական գրականությունը կա իր կրթության, իր իմացության մեջ, հայ արևելահայության զգացողությունը անսահման շատ է, այդ արարատյան մարդը եւ այլ իր ամբողջ գրականության մեջ նա է։ Եվ նորից անդրադառնամ Ռուբեն Տերմինասյանի ֆիդայական հուշագրությանը, Տատրագոմի հարսը, ինչպես որ գիտեք, Ռուբեն Տերմինասյանի դրծմամբ, Ահարոնյանի քաջալերմամբ է, որ Կոստան Զարյանը ուրեմն 30, եթե չեմ սխալվում, 29 թվին տպագրվեց հայրենիքի մեջ Ռուբեն Տերմինասյանի հուշագրությունը, եւ 1 տարի հետո Տատրագոմի հարսը, այսինքն ձեր ասացի ապացույցը, որ հուշագրությունը կարող է աղբյուր դառնալ գրականությանը, հավաստի աղբյուր, որովհետև հատկապես Խաչիկ դաշտենցը, որ կարծեք թե աշխարհագրությամբ, տեղանուններով, անուններով, ամեն ինչով հարազատ է մնում այդ հուշագրությանը։ Ես հագարագոչուսի, վեբի մեջ թե հուշերը գնան մտնել, թե գմտնեն արդեն, վեբ մգր երբեմն գկրվի իբր հիշողության քիրք, մեմուար, բայց հիշողության, բայց մեմուարը անոր քրվելու կերպն է, ոչ թե անոր գաղապարը կգործածի բաստանը, որոշ չափով ման այդ գաղապարով կխաղա։ Կարևոր է գիտնալ, որ վիբաստանը ֆորմերով կխաղա, այդ ֆորմը կգործածի նպատակով ման, որտեվ հիշողությունը կամ հայտնվող իրականություն, պատմությունները իրեն համար այդ ձևով ավելի թյուրիվ կանցնին։ Զարյանի մյուս հարցը, Զարյանը պայմանական է անոր արևմտահայ կամ արևելահայ լինել, որ երբեք նշանակություն չունի, բայց նշանակություն ունի այն բարական, որ Զարյանի քրագարնությունը ձայրե ձայր արևմտյան է, այսինքն նույնիսկ իր նավներան վրա, երբ որ ինք գպործե, գիտեք, հերյանը գվերաթարնա Հայաստան եւ իր հետ, բայց հերյանը ներողություն, ինքը արդասահմանցի հայ է, թուրսեն հայ է, եւ ուրեմն այդ վերաթարցի պատմությունը խորքին մեջ, խորքին հայ հոգին գտնելու փորձերը, որ բոլիս Մեհյանի Էջերու մեջ կրված են ասում, Զարյան 1943-ին գկր է, ինչ որ Մեհյանի մեջ կրած էին, Մեհյանի կրողները Օշագան Զարյան, Վարուժան Ահարոն, Պարսեղյան, ասոնք Մեհյանի մեջ հայտարարած էին, որ մենք հայ հոգին կդանք, անոր Պերանը կոցեր եւ անշուշտ մեր շնորհիվ է, որ կխոսի գոր։ Հետաքրական է, ուրեմն հայ հոգին չգար, թե գար, ուրեմն քրագարության մեջ ըստ երևույթի մինչեւ այնադեն չգար, քանի որ պամը գոյություն ունենա, երբ որ սկսիս խոսիլ այդ մասին, ես ադոր կհավատամ։ Ամեն բարակայի Զարյանի իրակորձումը
զուտ Մեհյանյան ծրագիրն է, որ կիրակործե շատ հետևողական կերպով եւ հոն է որ գայտնվի մեծ քրողը։ Մեծ քրողը այն մեկն է, որ կմնա հոն ուր է իր ծակումը։ Ոչ թե ինքսին կգրկնե, այլ չի երանար իր կդած կալվածեն եւ կփորձե ադիգալ լավ մը մշակել, ընդլայնել, անոր դեր դառնալ։ Զարյանի բարական ադակ բարակամն է, բայց թե ինքը կործած է, գիտեք, Զարյանի մեջ ես ֆյուտուրիզմի մասին քիչ կգրածեմ եւ մաս մգավ Զարյանի մասին, ինչու որտեղ Զարյանի քրագարության մեջ ամբողջ աբակայաբաշտ բաներ կան, դարեր կան, բայց Զարյանը անցած է ճամփեն, անիգա արած է իր մեջ եւ հոսե սպիրկի մեջ աբրող աբրած քրողի արաբելությունները մեկը, անոր որ արդակին աշխարհի մեջ ամիջական շփում ունի, խոդարություն ունի, քրող է եւ գիտե օգտվել առնել ինչ որ իրեն պետք է։ Հաջող կսեն աստված է, սխալ թուն գառնես ինչ որ քեզի պետք է, ոչ թե միան գաստվիս քրող մասանք բամը չէ, որ ուրա գնիկ մգտնեն, քրողը գառնե այն ինչ որ ինքը իրեն գարմարի, եւ Զարյանի բարական այդպես բարակամն է։ Ուրիշ հարցեր։ Գրիգոր, այսօր ես մեծ հաջիկով եկա այստեղ, որովհետեւ չէի սպասել աշխատ դարիներ վերջ։ Գրեթե 48 դարիներ առաջ միասին Արեգանի խումբի մեջ էինք եւ այդ ուրեմն Շահինյանի կորձը կար այդ Բեյրութի մեջ։ Եվ այնից վերջ 2-3 տարի վերջ Փարիզ էինք, Փարիզի այդ ուսանողական շարժումների ընթացքին։ Ուրեմն բնավ չեմ մոռացած այդ գաբերը, որ կան հավասիկ քրեթե գեստար վերջ եկար եւ խոսիս այս կարևոր նույթի մասին եւ նույթը, որ յուրահատուկ ներկայացիր եւ որովհետեւ այդպես ոչ թե հարցումներ, այլ մտածողություններ կան, որ գուզեմ արդահայտվել կարծեւով։ Առաջին, արդյոք այդ քրակնությունները, որ գային եւ որովհետեւ հայերը գթարգմանեին ֆրանսերեն եւ այլն, դեր ադոնց նաեւ արքել կար, ադոնց թե միայն հայկական քրականության մասին էր քրակնությունը։ Հետաքրական միտելար, եթե ուրեմն արդոնություն ունեին, որ ֆրանսերնով ոյ մեկ պանգրնային թարգմանություն լալ հայերնով, բայց ոչ դերական կամ իսկական հայրու վիճակի մասին գրել, հավանապատ քրականությունը այդ է, չէ՞, դպավորությունը այդ է։ Եթե թարգմանություններ ունեին այդ ժամանակվան, որ թարգմանած էին, չէ՞, Վիկտորի Գոյին դժվարներ արկել չի կար, չէ՞, չէին արկել այդ, չէ, ոչ, իրենք ժամանակակից մարդիկ էին, այսինքն 1868-69-ին թարգմանիչով, չէ՞, թարգմանած է այնինչ, որ իր ժամանակին մեծանուն էր Վիկտոր Հյուգոյի դժվարները եւ ուզային ունենալ հայերենով, անշուշտ թարգմանությունը շատ մեծ դեր կատարեց արևմտահայերենի պատմության մեջ։ Հիմա երբ որ ուրեմն կորզացինք web բառը, ես քանի որ գարտացի նաեւ այնինչ որ գրված էր հայդերարության մեջ, ուզացի նաեւ դեսնել թե այդ web-ի մասին ինչ մոդեցում կար եւ ինչպես թարգմանված է նաեւ վգա ասված է։ Հետաքրական բան մտես, հա, որ Աջարյանը գսե ավանդական ուրեմն պատմակրություն մնե գսե դեպը, ավանդական հաջող գսե նույնիսկ առասպելյալ, ոչ թե առասպելական, առասպելյալ պատմակրություն, այսինքն այս երեք բաներուն հետ կապված երևույթ մնի իբրեվ ուրեմն ավանդական արդեն իսկ կա, եւ այստեղ զարմանալի այսպես այդ հանդիպումը շատ քերծիկ ձևով հարցրել է, թե արդյոք ավանդություն մը կան ներկայիս, արդյոք կորսնցած ենք այդ գաբը այդ ավանդության հետ, դրա համար չենք կրնարսել, որ այլևս գա ավանդություն պատմակրության հետ։ Առավել եւս երբ որ հասանք այդ եւ ուզեցիր եզրակացնել վգայի, զարմանալի են եկար այն զենդական վգայի իմաստը, որ գլուխ կորզոց է, այսինքն գսի, որ մեր վգա բառը, որ թարգմանված է,
բազմի մաս պարերը գուկա, այն ինչ որ ասորիները և հույները գործածին, և ադոր համար է, որ շատ անգամներ նահադակ կգոչեին, բայց իսկության մեջ մենակ նահադակ չէ, արմատ որ վիգա գսեք, որ կիդնալ անչադել, պաժնել և որոշել նաև, այդ է գսի հիմնականը վգայի կործին։ Եվ գարձես թուն այդ ավելի նախնականի մաստին կացիր վերջավորդյան, որ եթե այդ չլա այդ անցը, որ ինքսին կգրնա, նաև իրականություններ, եվ որ հավաքված են գրնա անչադել որոշպանել, վերջը նույնիսկ հավաքել և որոշումը առնել գարույցի մասին։ Եվ ես ադոր հետ կապեցի զարմանալիորեն, ավելի քան այդ որ նահադագի իմաստով, չեմ կարձե, որ նահադագի հետ ոյ մեկ իմաստով։ Ես վերաբաղություն հայտնեցի, ինչ կվերապերի վգա պարին չապազանց շատ կործածությունը ամեն պանի համար։ Եվ որ ես չեմ աբրած 15-ի աբրողին գյանքը, հիմա սովորություն է ես է, պայց քանի որ ես կխոսիմ 15-ը աբրած ասինչին մասին, ուրեմն հաջախ կսեն, որ ուրեմն թուն վգան ես վգային։ Հորի որ այսկա վգա պարին զեղծում են է, պետք է պարերուն, այսին ես համացան չեմ, որ այսպես պարմը շատ, որ իմաստը շատ ընտլայնվի, որդև ինչպես կսեն, եպ որ կաղապարիմը դարողությունը գտլայնի, ինքը գգորս ընցնե իր պովանտագությունը։ Մենք գրաբադայիլ, որ ես գգրեմ նման հերոսի կամ հերոսուի իմը մասին, բայց ես անոր վգան չեմ։ Առավելանքույն բարակային գրնան փոխանցել ինչ որ ասածը, բայց իր աբրած աբրումին չեմ գրնար մատչիլ, ինչպես կսենք մաքուր հայերենով, անոր չեմ գրնար հասնիլ, ես անոր սեմին կգենամ, կծկեմ, որ ինքը խոսի։ Ադի ավելի դա կկրական է, թող ինքսինքը ըլլա, քանի որ ինքը պետք ունի ագանչիմը, կրողը ագանչ մնե և կրիչը լալ է առաջ։ Եվ ադիգա անշուշտ ինձի չի դար իրավունքը ասելու, որ ես վգայեմ վգային, ոչ, ես կրող եմ, կրողը ինքը գկրե վգայիմը մասին, գիտեք, վգայիմը վեբն է, և ոչ թե վգայիմը վգայությունը։ Շատ շնորհակալություն, երևի եզրափակենք մեր հանդիպումը, մինչև հաջորդ տարի, մինչև հունվար։ Շնորհակալություն։